Եկեք միասին շահենք 5000 դրամի նվեր քարտ։ Ամեն գուշակած էկլերի համը արժի 1000 դրամ։ Ահա։ Ով կա այստեղ։ Քանի որ ես զգացի պիստակի արտահայտված համը, ինձ թվում է սա պիստակով էկլերն էր։ Սեղանին չեմ գրում, չէ՞։ Չգիտեմ, տեսնում եք թե չէ, բայց սա ելակ էր։ Ելակ։ Շարունակում ենք։ Պրոբուեմ։ Չգիտեմ ինչ էր, բայց սա շատ համով է։ Ինձ թվում է իրա մեջ պեկան տեսակի ընկույզ կար։ Ընկույզ։ Ես այս համը ոչ մի բանի հետ չեմ շփոթի։ Սա խնձոր դարչինն է։ Խնձոր և դարչինը իմ ֆավորիտն է։ Շարունակում ենք մեր խրախճանքը։ Անկեղծ եմ ասում, ընդհանրապես չճանաչեցի ինչի համը։ Եկեք մենք իրան նոր անվանում տանք։ Շարիկներ։ Ես հենց այտենց էլ կգրեմ։ Շարիկներ։ Իսկ հիմա արդյունքները ամփոփելու ժամանակն է։ Բարի լույս։ Ուրեմն ես գրել եմ ելակ։ Դա եկեք հաշվենք հատապտուղներով էկլեր, սղացնենք այսպես ասած։ Շարիկները։ Այդ մեկը մինուս 1000 դրամ եղավ։ Խնձոր և դարչին, հենց այդպես է անունը։ Պլյուս 1000։ Ես գրել եմ այստեղ պեկան ընկույզ, մինուս 1000։ Ես այստեղ գրել եմ պիստակ և կա պիստակով էկլեր։ 3000 դրամ շահեցի։ Եվ եթե դուք էլ եք ցանկանում մասնակցել այս քաղցրահամ փորձությանը, կարող եք գալ Մոկա Փոտ Էկլեր և փորձել ձեր ուժերը։ Շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք։ Հետևեք ինձ, որ չկորցնեք։